Նորարարական բիզնես գաղափարները կան, բայց չկա փող դրանք իրագործելու համար, դրամատուներն էլ երիտասարդների ծրագրերին շատ չեն վստահում։ Այս երկրի ապագան այս երիտասարդներն է։ Եթե հիմա իրանք չպլանավորեն, եթե հիմա իրանք չանեն քայլեր, որպեսզի իրանց վաղվա օրը դառնա ավելի գեղեցիկ, ավելի լուսավոր, ավելի ապահով, ո՞վ պետք է անի իրանց փոխարեն։ Startup Challenge for Artsakh նորարարական բիզնես գաղափարների մրցույթ ակսելերացիոն ծրագիրը հենց այս բացը լրացնելու համար է։ Technology and Science Dynamics ընկերությունը և New Technology Education Fund բարեգործական հիմնադրամը Արցախի կառավարության աջակցությամբ մրցույթը հայտարարել են և պատրաստ են ֆինանսավորել նույնիսկ ամենաարտասովոր գործարար գաղափարները։ Անակնկալը, որ ուզում եմ հայտարարել, դա նա է, որ մենք կառավարությունը Արցախի ներդրումային հիմնադրամի միջոցներով կֆինանսավորի, իհարկե հիմնավորված ևս 3 ծրագիր։ Startup Challenge for Artsakh նորարարական բիզնես գաղափարների մրցույթ ակսելերացիոն ծրագրի եզրափակիչ փուլում հաղթել են 4-ը։ Ֆինանսավորումը ստացել եմ այն նպատակով, որ պետք է Արցախում ստեղծեմ ծորակներ։ Արդյունքները ամփոփելով ես ձեզ կարող եմ մենակ մի բան ասեմ, գերազանցեց մեր սպասելիքներին։ Հաղթող ծրագրերի հեղինակների հետ հիմնադրամի իրավաբաններն ու տնտեսագետները կշարունակեն աշխատել, ծրագիրը գործնական մակարդակի կհասցնեն և փող կհատկացնեն։ Նորայր Հովսեփյան, Աշոտ Գասպարյան, Ժամը լրատվական։